Իրանը վճռական է Զանգեզուրի միջանցքի հարցում եւ մտադիր չէ զիջել, ասում է Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հաղորդագրությունում, որը հրապարակվել է Telegram-յան ալիքում։ Որպես տարածաշրջանային տերություն, Իրանը տասնամյակների ընթացքում ապացուցել է իր վճռականությունը, այդ թվում հաղթելով Սադամ Հուսեյնի ռեժիմի դեմ պատերազմում։ Իրանը հստակ ցույց է տվել, որ ոչ մի արտաքին ուժ, լինի դա քաղաքական թե ռազմական ճնշում, ի վիճակի չէ թույլատրել իր ազդեցությունը։ Տարածաշրջանային հավասարակշռությունը խախտելու ցանկացած փորձ շրջանցելով Իրանի շահերը կբախվի ուժեղ դիմադրության։ Երկիրը կշարունակի պաշտպանել իր դիրքերը քաղաքական և ռազմավարական բոլոր հարցերում, նշվում է հաղորդագրության մեջ։ Վերջին շրջանում Իրանի բարձրաստիճան պաշտոնյաներն ու մամուլն անդրադառնում են այսպես կոչված Զանգեզուրի միջանցքին ՌԴ-ի աջակցությանը, ընդգծելով ՀՀ սահմանների խախտման անթույլատրելությունն ու այս հարցում Իրանի կարմիր գծերը։